Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ վարչապետին, կխնդրեի Արցախին առնչվող հարցի վերաբերյալ, եթե շարունակելու եք ձեր ասելիքը ավարտեք, եւ երկրորդ հարց ունեմ։ Այն վերաբերում է վերջերս թե մամուլում եւ թե սոցիալական ցանցում շրջանառվող շեյխերի թեմային, ներողություն եմ նախապես խնդրում, որ այս հարցը իջեցնում եմ, սակայն ձեր անունը շրջանառվել է այդտեղ, մասնավորապես, որ դուք միջնորդություն եք ներկայացրել պոտենցիալ ներդրողների հետ հանդիպման համար, ուղղակի ուզում եմ, որ նաև հանրություն իմանա, արդյոք այս տեղեկատվությունը համապատասխանում է իրականությանը, թե ոչ։ Շնորհակալություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալ եմ հարցի համար, երկու հարցին չեմ պատասխանի, չեմ հասցնի ուղղակի, անդրադառնամ ավելի հրատապ հարցին, շեյխերի հարցերին։ Ուրեմն նախ ասեմ, որ թույլ տվեք այդքան էլ վստահ չլինել, որ նշված անձինք շեյխերի ներկայացուցիչ են, որովհետև եթե նրանք շեյխի ներկայացուցիչ լինեն, այսինքն Արաբական Միացյալ Էմիրությունների պաշտոնական ներկայացուցիչ, նրանք կարիք չունեին Գագիկ Ծառուկյանին խնդրել, որպեսզի Գագիկ Ծառուկյանը զանգի ինձ և խնդրի, որպեսզի ես Երևանի քաղաքապետին միջնորդեմ, որպեսզի նա նրանց ընդունի, որովհետև եթե նրանք շեյխի ներկայացուցիչ չեն, նրանք դեսպանատան միջոցով կարող են դիմել մեզ, սա առաջինը։ Այո, Գագիկ Ծառուկյանը զանգել է ինձ, խնդրել է, ասել է խոշոր ներդրողներ են, ես Երևանի քաղաքապետին զանգել եմ, Երևանի քաղաքապետը կիրակի օրով ընդունելա, ընդ որում ինձ ասելա, պարոն Ծառուկյանն ասելա, շեյխեր են կամ շեյխերի ներկայացուցիչ են, ես հարգանքով վերաբերվելով ասել եմ, թող ընդունեն։ Երևանի քաղաքապետը արողակարգային կարգով հաշվի առնելով նաև իմ զանգը, ընդունելա որպես պաշտոնական ներկայացուցիչ, նախ առաջին շատ տարօրինակ է եղել նրա համար, որ այդ մակարդակի բանավոր մարդիկ Երևանի քաղաքապետի հետ գալիս են ընդունելության ջինսերով, բոթասներով և մայկաներով։ Սա կարծում եմ վերաբերմունք է պետական ինստիտուտին, սա առաջինը։ Երկրորդը ներկայացվել է, նրանք ինչ են ուզել, ասել են Երևանի կենտրոնում հող ենք ուզում բիզնես դնելու համար, եւ Երևանի քաղաքապետը ասել է, որ ցավոք սրտի ձեր նշած տարածքներով հող Երևանի քաղաքապետանի տիրապետության տակ չկա, մասնավորը գուցե ունենա, պետքա գնել, այդպիսին է իրավիճակը, և հնդացս երեք հյուրերն էլ պարզվել է հեռախոսներ ունեն մոտները և զանգ են ստացել, և երբ քաղաքապետը նրանց ներկայացնելիս է եղել այդ բանը, այդ հնարավորությունները, թե ինչ կարող ենք ասել, սկզբից մեկ նա հեռախոսը վերցրել, սկսել խոսել, քաղաքապետը ստիպված է եղել ընդհատել իրեն, մինչև կարևոր հյուրը ավարտի, հետո երկրորդի հեռախոսին է զանգ եկել, քաղաքապետը էլի ընդհատել է խոսակցությունը, քաղաքավարությունը, բայց որ երրորդին էլ է զանգ եղել, քաղաքապետը ասել է, ես ենթադրում եմ, այս խոսակցությունը արդեն հետաքրքիր չի ձեզ, որովհետև անընդհատ հեռախոսով խոսում եք, ես ըստ էության նաև ավարտեցի, շնորհակալություն ստեցություն, և ես կարծում եմ, որ ճիշտ է արել, որովհետև եթե մարդիկ կան, թույլ են տալիս, որ իրենց հետ այդպես վերաբերվեն և այդպես վարվեն, և իրենց համար Հայաստանի պետականությունն է դա, որ ջինսով, բոթասով պետք է մտնեն, ասեն քաղաքապետին, ասեն դու ստեից ընդեղ, վարչ, այդ ժամանակները պրծել են, եթե մարդիկ կան Հայաստանի Հանրապետությունում այդպիսի քաղաքապետներ են եղել, որոնց հետ գյուղապետ կամ նախարարներ են եղել, որոնց հետ այդպիսի հարաբերություններ են ունեցել, թող իրենց ժամանակը ավարտվելա վաղուց։